Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես մի քիչ ամաչում եմ, որ ես հարթակ վրա եմ, որտեղ ես մեր երկրի շատախոս մարդկանցից մեկն եմ եւ վստահ եմ, որ շատեր ուղակի հոգնել են տարբեր էկրաններից իմ դեմքը տեսնել, չի ուզենա հիմա այստեղ ասել։ Բայց ես նախախորհրդարանի անդամ եմ եւ ուզում եմ այստեղ մի քանի հարցերի վրա շեշտադրումներ անել։ Նախ ես ուզում եմ այստեղ հավաստիացնել նախախորհրդարանի անդամները, երբ որ նաեւ հայտարարում են, որ մենք կուսակցություն չենք, այս մենքի մեջ շատ կարևոր բաներ կան։ Մենք մարդիկ չենք, որոնք հենց իշխանություն են ուզում։ Մենք մարդիկ ենք, որոնք ուզում են ձևավորել Հայաստան իր իշխանությունով, եւ այդ իշխանությունը կարող է բաղկացած լինել ձեզնից յուրաքանչյուրով, Իծաքարի Անդրեից մինչև Լծենի, չգիտեմ, Վալոդյան, այսին Հայաստանից ծայրից ծայր, որ ունի արժանիք։ Մեր նպատակը օգնել ձևավորել մի Հայաստան, որի իշխանությունը մենք ենք, այսինքն հենց այն, ինչ ֆորմալ մեր երկիրը կոչում է հանրային պետություն։ Երկրորդ, երբ որ մենք ենք ասում այստեղ, մենք միայն նախախորհրդարանը չենք, մենք դուք ենք, մենք Հայաստանն ենք, մենք նաև Սերժ Սարգսյանն ենք, Սամվել Ալեքսանյանն ենք, Ռուբեն Հայրապետյանն ենք, եւ ես խնդրում եմ, դուք չզարմանաք, ինչու մենք նաև նրանք ենք, որտեղ մեր Հայաստանում Ռուբեն Հայրապետյանը, Սամվել Ալեքսանյանը, Սերժ Սարգսյանը պիտի ապրեն բոլոր հավասար նորմերով, ոչ այն նորմերով, որ այսօր ապրում են նրանք, եւ այն նորմերով, որ ապրում ենք մենք, այդ մեր Հայաստանում։ Սա կարևորագույն երևույթն է։ Մեզ համար մեր երկրում օտար քաղաքացի չկա, մեզ համար մեր երկրում այսօր կան օտար արժեքներ, եւ այդ օտար արժեքները ոչ թե օտար տեղերից են եկել, այլ մեր միջից են ծնվել։ Ես ուզում եմ այստեղ մեկ անգամ առաջարկել եւ բոլորս համաձայնվենք, որ երբեք մեր երկրին այս երկիր չանվանենք։ Սա մեր երկիրն է, այս երկիրը չի։ Մենք մեր երկրի համար ենք ուզում եւ մեր երկրի ողջ հասարակության համար ենք ուզում այն արժեքները, որոնք մեզ համար են կարևորում։ Այստեղ մի փոքր խոսվեց խորհրդարանի ծրագրերի մասին, ինչպես անել։ Դա բավական երկար ծրագիր է, այն հագեցած է մանրամասներով, բայց քայլերի մասին ասվեց, դա հենց այս պահին ձևավորել կառավարման համակարգի բոլոր անհրաժեշտ եւ ֆունկցիա կատարող կառույցները, որոնք գուցե որոշ ժամանակ զուգահեռ այս, չգիտեմ, ժողով իր համար իշխանություն համարվող իշխանության կողքին կշարունակի, մինչև կլեգիտիմացվի եւ կհագենա այն մարդկանցով, որոնք դուք եք, բոլորովին ոչ պարտադիր այս անդամները կամ այլ անդամներ, որ կլինեն նախախորհրդարանում։ Ես կուզենայի, որ մենք հավատանք, ես գիտեմ, որ դա այդպես է։ Նախախորհրդարանի անդամները ամբիցիաներ չունեն, եւ չունեն նաեւ քաղաքակրթական կոմպլեքս։ Նրանք լիարժեք մարդիկ են, հազար ու մի գործ ունեն անելու, եւ հիմա ինքնակազմակերպվել են այդ գործերը մասամբ թողնելու, որովհետեւ գիտակցում են, որ հասական է, ճգնաժամային է։ Այնպես չէ, ինչպես ասում են, որ հիմա որ հասական չէ, հիմա ճգնաժամային չի, որ մեր երկրում կարգավորված են խնդիրները, որ սահուն կառավարում պիտի լինի, որևէ մեկը այս հրապարակում գիտի օրինակ հենց այս տարվա մեր իշխանության տարբեր մակարդակների խնդիրները? Երեք ընտրվել է քաղաքապետ, ով գիտի որն է քաղաքապետի 2013 թվականի անելիկը, որն է 2014 թվականի անելիկը? Չգիտենք, որովհետև ընտրությունը խոստումներ են, ծրագրեր չեն, ընտրությունը վերացական ձևակերպումներ են, հստակ հաշվարկված ծրագրեր չեն։ Արմավիրի մարզից այսօր եկել են իրենց ցավի մասին խոսելու։ Արմավիրի մարզում ես անգիր գիտեմ, թե որ գյուղում համարյա քանի բնակիչ պարտք ունի այս վարկային վարշխառու բանկերին, եւ այդ պարտքերի գերին ու ստրուկն է մնացել, եւ այս տարի կրկնապատկվեն եւ տոկոսներով կավելանան այդ պարտքերը, որովհետեւ
վերացուցիչ ամեն ինչից զատ նաև որևէ եկամուտ չեն ունենա, պարզ գոյատևման համար եկամուտ չեն ունենա։ Մի երկիր, որտեղ բանկը շարունակում է 10%-ից ավելի վարկ տալ, ակնհայտ է, հայտնի է, 12%-ը դա ստրկացման տանող, սնանկացման տանող վարկն է, նա երբեք չի կարող տնտեսական աճին օժանդակել, մեր երկիր ամենաբարձր մակարդակով, մեր վարչապետի մակարդակով, նրա գլխավորությամբ հպարտանում է բանկային եկամուտներով, տնտեսության այս վիճակում գտնվող երկրում բանկային եկամուտը հալանված եկամուտ է, սնանկացվելու հաշվին առվող եկամուտ է, և սնանկացողները դուք հետ մենք են։ Ես շատ երկար չեմ ուզում խոսել, ընդհամեն ուզում է ստեր նաև ասել, մեր պայքարը արժեքային պայքար է, մարդկանց պայքար չէ։ Մենք արժեքային բախում ունենք, այսօր մեր հասարակական լայն ընդվզումը դա չարության, էգոիզմի, եսասիրության, եսակենտրոնության, իմի, ինձ համարի դեմ է, երկրի համարի համար է, բոլորիս համար է, մեր հասարակության ամենակարևոր արժեքների պաշտպանության համար է, անկախ նրանից, թե մենք շատ պիտի շտապենք մեր արյակ հանգրվանին գալ, բայց անկախ նրանից, թե մենք երբ այդ հանգրվանին կգանք, ես ուզում եմ, որ մենք հասկանանք և այսօրվանից յուրաքանչյուրս մեր քայլերում փորձենք միշտ լինել այդ արժեքների դաշտում, դա միայն ինքս ինձ համար բարոյական լինելը չէ, դա մեր շրջապատում բոլորին հետ հավասար բարոյական լինելն է։ Ես կուզենայի, ես եթե հիշում եք 2000 թվականին Առագած սրճարանում Պողոս Պողոսյանի սպանությունը, շատերդ եք հիշում, բարեբախտաբար կամի սերունդ արդեն որ չի հիշում, բայց ես հիշեցնում եմ այդ սերնդին, այն ժամանակ երկար խոսվեց, այդպիսի տեղերը պետք է մեր կյանքից դուրս մղվեն, մեր խումբը մինչև հիմա բայկոտում է Առագած սրճարան մտնելու գաղապարն անգամ, դա սպանության որջ է, այնտեղ օրը ցերեկով 200 մարդու աչքի առաջ մարդ են սպանում, և 200 մարդուց երկու վկա չի գտնվում խնդիրը ներկայացնելու, դա բարոյականության որջ է, և մենք ոչ պիտի ասենք այդ որջերին։ Այսօր մենք մամուլով կարդում ենք, որ հարսնակարում, որտեղ 2012-ին է մարդ սպանվել, պատրաստում են դպրոցական խնջույք կազմակերպել, դպրոցն ավարտելու խնջույք կազմակերպել, ես կապ չունի, ով մենք պիտի թույլ չտանք, մեր երեխաներն են պղծվում, մեր երեխաները պիտի բարու կրողը լինեն, մեր երեխաները չեն կարող չարիքի տարածքում բարու կրողը լինեն, եթե տնորենները նույնիսկ այդպիսի պայմանավորվածություն ունեն, մենք ծնողներս, նաև դպրոցականները, ես կարծում եմ, որ մեր դպրոցականը արդեն այնքան աշխարհայաց, բարության կարիք, արժանապատվության կարիք, բարոյականության կարիք ունի և կարող է, որ կարող է ընդդիմանալ տնորենների այդ որոշումներին և կամքին, մենք չենք կարող թույլ տալ մասնակիցը դառնալ և սրբագործել չարության որջերը, ես ուզում եմ, որ մենք այսօրվանից մեզ համար խնդիր դարձնենք, բոլորս պատասխանատու ենք, մենք հենց հիմա այս հրապարակում կանգնած յուրաքանչյուր մարդու հետ ինքնակազմակերպված ենք, ինքնակազմակերպման ձևը սա է, աշխատում ենք միասին, կարդում ենք, ծրագիր ուխում ենք, շտկում ենք, առաջարկում ենք, վիճում ենք, համոզում ենք, փաստարկում ենք, բայց սա ինքնակազմակերպության, և այս հրապարակից գնալիս մենք մեզնից յուրաքանչյուրը մեզ հետ տանում է համոզմունք ինչ չանել, և փորձում եմ մասնակցել նրան, թե ինչ անել, ուրեմն միասին եկեք անենք, և միասին եկեք որոշ բաներ երբեք չանենք, շնորհակալություն։